խնդիր ունեցել եք դրոշմանիշների հետ կապված։ Այո, ոչ եմ ունեցել, ունեցել եք։ Էջմիածին քաղաքի 14 կոտորակ 20 տեղամասի վստահված անձիկ պնդում են, որ 104 անվավեր քվյաթերթիկ հանձնաժողովի նախագահ հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության ներկայացուցիչ Վարդան Մելքոնյանի պարտադրանքով վավեր է դարձվել։ Ելքի Վահանյան, Ռաֆի Օսկանյան դաշինքների վստահված անձանց խոսքով տեղամասում հիմնականում զինծառայողներ են ընտրությանը մասնակցել, հենց նրանց ծրարների վրա էլ մինչև 15:00 դրոշմանիշ չի փակցվել։ Ընտրությունների ավարտից հետո դրոշմանիշ կպցնել դա շատ մեծ խախտում է, շատ մեծ։ Եվ միայն իմ հատուկ կարծիք գրելուց հետո առավոտյան նոր իրենք հասկացան, որ պետք է դրոշմանիշ կպցվի։ Այդ գումարները, որ մսխվել է այս հանրապետական հանձնաժողովի անդամները, չպտի ավելի մի հատ տնակ առնեն սպիտակի երկրաշարժից տուժածների համար, քան այդ գումարները տային, և այս ձևով դաշտ գյուղը ընդհանրապես ամբողջ դրոշմանից չի կպցրել, ամբողջ ընտրատեղամասը։ Ելքդաշինքի ներկայացուցիչ Սվետլանա Գաբրելյանը հեռախոսով նկարահանել է, թե հանձնաժողովի նախագահն ինչպես է քվյատուփից հանում քվյաթերթիկները, դրանց վրա դրոշմանիշներ ավելացնում, ապա նորից հետ գցում ու սկսում ձայների հաշվարկը։ Հանվել է, փակցվում է, նորից լցնում են ընդհանուր տուփի մեջ, հետո նոր արդեն։ Անդամներից քանիսն էին պնդում, որ սա խախտում է և համաձայն չէին։ Օրը դաշինքը, և դաշինքից ներկայացուցիչ և ես, ելք դաշինքից։ Մյուսները համաձայն էին, որ փակցվի և ավել համային։ Լռում էին, ուրեմն համաձայն էին։ Դա պնդել է նախագահը, ճիշտ է, ոչ բոլորն էին կողմ, բայց ամեն դեպքում դա արվեց։ 14 կոտորը 20 տեղամասի ընտրական հանձնաժողովի նախագահը հաստատեց, որ նման բան եղել է, սակայն հավելեց, գործել է ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի գիտությամբ։ Ասած իր կարծիքով, սա կոպիտ խախտում չի կարելի համարել։ Տեղի ունեցել թուրիմացություն, ես տեղյակ եմ պահել մեր բանին, տարածքային ընտրական հանձնաժողովին, հանձնաժողովը օրինականության սահմաններում նիստար է և որոշել է, որ այդ դրոշմանիշները ավելացնեն ընդամենը 104 հատ։ Եղել է թուրիմացություն։ Դա խախտում չեք համարում, երբ հետո եք դրոշմանիշներ փակցնում։ Դա խախտումը ճիշտ է, բայց ծանրակոն խախտում չի մեր կարծիքով։ Հանձնաժողովի նախագահը և նույնիսկ ընդդիմադիր շատ գործիչներ հավանություն տվին այդ որոշմանը։ Իրազեկ քաղաքացիների միավորման ներկայացուցիչ դիտոր Դանիել Իոաննիսյանի խոսքով մինչդեռ սա օրենքի կոպիտ խախտում է, ասում է, քվյաթերթիկը հատուկ հաշվառման փաստաթուղթ է դառնում միայն այն պահին, երբ դրա վրա դրոշմանիշ է փակցվում, իսկ դրոշմանիշ փակցվում է, երբ քվյաթերթիկն ընտրողի ձեռքում է, որպիսի հետագայում քվյարկության արդյունքների կեղծումը բացառվի։ Վերահսկողության շատ լուրջ մեխանիզմ են, այնքան լուրջ, որ երբ որ մի քվյաթերթիկի տալ, մի դրոշմանիշի տարբերությունը տալիս, մեխանիկորեն գործ ամբողջ տեղամաս նյութերը պետք է գնան դատախազություն։ Ես սա նշանակում է, որ այդ տեղամասում ըստ էության դժվար է ասել, թե ինչ խախտումներ կարող են լինել, ինչ կեղծիքներ կարող են լինել այս խախտման հետևում։ Հանդիմադիր վստահված անձիկ պնդում են, թե դրոշմանիշների դեպքից բացի բազմաթիվ այլ խախտումներ են նկատել, ու երբ փորձել են դրանց դեմ պայքարել, կոպիտ վերաբերմունքի են արժանացել։ Վիճաբանություն սկսվում է նրանից, երբ որ դու ուզում ես օրենքի տարը ցույց տալ, նրանք արդեն սկսում են վիճել։ Վիճել և անընդհատ ինձ են ոստիկանություն են կանչել, որ ինձ հեռացնեն տեղամասից։ Օրոդաշիկի ուրեմն վստահված անձը իրան պահում է շատ անվայրուչ, շատ անհարգալից, բոլոր վստահված բանի հանձնաժողովի անդամների նկատմամբ, ոստիկանական աշխատողների նկատմամբ և վստահված անձերի նկատմամբ նույնիսկ։ Ցանկացած բան, եթե ասում էր, գորգորանքով, հայհոյանքով և այլ, որը պատիվ չի բերում նույնիսկ կանանց։ Հասկանում եք։ Այո։ Հասկանում եք, հայկինը հայհոյում է։ Եվ դու հայհոյանքը պարտադիր չի, ասենք վիրավորական բան և այլ, հայհոյանքը ասենք չհասկանաս բնույթի հայհոյանքը։ Բացի դրանից, ցանկացած բան, տեղամասը, ցանկացած բան կարող է տեղի ունենալ, խախտում, կուտակումներ և այլն, հնարավոր է։ Ես հենց կոչված եմ նրա համար, որպեսի վերացնեմ այդ բաները և հանձնաժողովի անդամները, բայց ինձ հնարավորություն չէր տալի այդ բան անելու։ Այս տեղամասում, ի դեպ, ձայների մեծամասնությունն իշխող կուսակցությունն է ստացել, 1179 ընտրողներից հանրապետական կուսակցության օգտին քվյարկել է 703-ը։